հաց ենք թխելու օգտակար տնական թթխմորով եւ տարբեր տեսակի ալյուրներով հաց։ Ինչ ես սկսել եմ թխել այս հացը մոտավորապես 7-8 տարի առաջ, մենք այլևս խանութից գրեթե հաց չենք գնում, որովհետև իսկապես շատ համեղ է, շատ հեշտ է պատրաստվում, 3 օրը մեկ թխում եմ եւ լրիվ բավականացնում եմ։ Այս հացի լավն այն է, որ կրտնակելու կարիք ընդհանրապես չունի։ Ամեն ինչ պատրաստվում է մեկ ամանի մեջ, հետո տեղափոխվում կաթսայի մեջ եւ թխվում։ Հացը պատրաստելու համար ընդհանուր չափաբաժինը հետեւյալն է՝ 500 գրամ ալյուր, 400 մլ ջուր եւ թթխմոր։ Թթխմորը մոտավորապես 50-ից 70 գրամ։ Իմ այս թթխմորը արդեն 8 տարեկան է։ Դա նշանակում է, որ 8 տարի շարունակ այս նույն թթխմորից ես օգտագործել եմ, ավելացրել, կերակրել, դրել սառնարան։ Հիմա ավելի մանրամասն կբացատրեմ, թե դա ինչ է նշանակում։ Եվ որքան հին է թթխմորը, այնքան ավելի արագ է թթվեցման process-ն ընթանում, այնքան ավելի համով եւ թեթև եւ լավ հաց է ստացվում։ Ես այս հացը պատրաստելիս տարբեր տեսակի ալյուրներ եմ օգտագործում։ Դուք կարող եք օգտագործել ձեր նախընտրած չափաբաժնով, բայց ես ցույց եմ տալիս այն, ինչը սովորաբար անում եմ։ 300 գրամ բարձր կարգի ցորենի ալյուր, 100 գրամ երկրորդ կարգի ցորենի ալյուր, սև ալյուր, 50 գրամ տարեկանի ալյուր, 25 գրամ, այստեղ կարող է լինել ցանկացած հաճարի, հնդկացորենի, վարսակի ալյուր, այսօր օրինակ ինձ մոտ հնդկացորենի ալյուր է, 25 գրամ հնդկացորենի ալյուր եւ 25 գրամ թեփ, ցորենի կամ վարսակի կամ որևէ այլ ուրեմն թեփ։ Ինչպես նաև հարկավոր է տարբեր համեմունքներ, հացի մեջ օգտագործվող տարբեր համեմունքներ մեկ ճաշի գտալ, այստեղ ինձ մոտ ուրեմն համեմի սերմ է, սամիթի սերմ, կանեփ, սև եւ սպիտակ քունջուտ, քիմիոն եւ այլն։ Նաև 400 մլ ջուր եւ մեկ ճաշի գտալ աղ։ Եվ բնականաբար մեզ հարկավոր է թթխմորը։ Թթխմորը նախապես պետք է կերակրել։ Անցնենք գործի։ Գործողությունը սկսում ենք թթխմորը վերակենդանացնելուց, այսպես ասած։ Սառնարանից հանած թթխմորից վերցնում ենք մեկ ճաշի գթալ, տեսեք ինչ ակտիվ թթխմոր է։ Տակը մնում է մոտավորապես էլի մեկ ճաշի գթալ։ Մեկ ճաշի գթալ թթխմորը ավելացնում ենք նոր մաքուր տարայի մեջ։ Երբ վերցնում ենք մեկ ճաշի գթալը այսօրվա համար, անպայման պետք է մտածել մեր հիմնական թթխմորի մասին, որը հետո նորից օգտագործելու ենք։ Այս թթխմորին ավելացնում ենք մեկ ճաշի գթալ տարեկանի ալյուր, որտեղ տարեկանի ալյուրն է ամենալավը պահում թթխմորը, եւ մեկ ճաշի գթալ ջուր։ Խառնում ենք, սա կոչվում է կերակրել։ Եթե դուք ինչ-ինչ պատճառներով երկար ժամանակ չպիտի հաց թխեք, միևնույն է, ձեր թթխմորին պետք է կերակրեք առնվազն 3-4 օրը մեկ։ Դա նշանակում է, մեկ ճաշի գթալ թթխմորից վերցրեք, չգիտեմ, նվիրեք մեկին կամ եթե ուրիշ տարբերակ չունեք, թափեք եւ ավելացրեք նորից մեկ ճաշի գթալ տարեկանի ալյուր եւ մեկ ճաշի գթալ ջուր ու դրեք սառնարանը։ Սա մեր պահուստային, այսպես ասած, ուրեմն թթխմորն է, սա փակում ենք եւ անմիջապես դնում սառնարան ու մոռանում նրա մասին։ Իսկ ահա այն թթխմորը, որը պետք է օգտագործենք այսօրվա հացի համար, կարող ենք ավելացնել ոչ թե տարեկանի ալյուր, որպեսզի գույնը շատ մուգ չլինի, այլ երկրորդ կարգի ցորենի ալյուր եւ կրկին մեկ ճաշի գթալ ջուր։ Խառնում ենք, ալյուրը կարծես թե շատ էր, մի կես կաթիլ էլ էսպես, մի քանի կաթիլ էլ ջուր ավելացնեմ, դառնում է այսպիսի մածուծիկ զանգված, լավ խառնում ենք, ըստ էության այս զանգվածը պետք է կազմի 70 գրամի կարգի, որովհետև մոտ 25 գրամ վերցրել ենք թթխմորից եւ 25 գրամ կամ 20 գրամ էլ վերցրել ենք ալյուր եւ ջուր։
Իսկ ահա այս թթխմորը պարզապես փակում ենք եւ դնում ենք տաք տեղ կամ սովորական սենյակային ջերմաստիճանում որևէ տեղ։ Ես դնում եմ պահարանի մեջ։ Թթխմորը պատրաստելուց հետո պատրաստում ենք խմորը։ Այն նույնպես պետք է նախապես պատրաստել, թողնել մոտավորապես 1 ժամ կամ 2 ժամ մինչև թթխմորը հասունանա, թողնել նույնքան ժամանակով, սա կոչվում է ավտոլիզ, այսինքն խմորը ինքը մի քիչ ավելի աշխատում է, որից հետո թթխմորը ավելի լավ կաշխատի այս խմորի հետ, քան թե միանգամից ամեն ինչ իրար ավելացնելու դեպքում։ Ինչ ենք անում։ Մեր բոլոր ալյուրները բացի բարձր տեսակի ալյուրից առանց մաղելու ավելացնում ենք, դրանք մաղելու կարիք չունեն։ Իսկ ահա բարձր տեսակի ալյուրը կավելացնենք։ Սկզբում ավելացնում ենք միայն ալյուրները եւ ջուրը, աղը եւ համեմունքները թողնելու ենք ամենավերջում։ Ավելացնում ենք 100 գրամ երկրորդ կարգի ալյուր, 50 գրամ տարեկանի ալյուր, 25 գրամ հնդկացորենի ալյուր, կարող է լինել որևէ այլ ալյուր եւ 25 գրամ թեփ, ցորենի թեփ է տվյալ դեպքում ինձ մոտ։ Այս զանգվածը լավ խառնում ենք եւ ավելացնում ենք բնականաբար սպիտակ ալյուր, որը պետք է անպայման մաղել։ Սպիտակ ալյուրը 300 գրամ է։ Ալյուրները բոլորը խառնում ենք, լավ խառնում ենք իրար։ Այստեղ դարձավ ընդհանուր հաշվարկով 500 գրամ ալյուր, տարբեր տեսակի ալյուրներ։ Ավելացնում ենք 400 մլ սենյակային ջերմաստիճանի ջուր։ Ոչ սառը, ոչ տաք, ոչ գոլ, սենյակային ջերմաստիճանի։ Ահա այսպիսի ոչ շատ պինդ եւ ոչ շատ թույլ զանգված է ստացվում։ Տեսեք գույնը որքան հաճելի է։ Խառնելուց հետո սա էլ ծածկում ենք որևէ կտորով, սրբիչով եւ այլն եւ դնում ենք կրկին տաք տեղ, օրինակ պահարանի մեջ։ Ինչպես տեսաք, ես ոչ աղ, ոչ համեմուկ չավելացրեցի խմորին։ 2 ժամ հետո, երբ որ պատրաստ կլինի, արդեն հասունացած կլինի մեր թթխմորը, այն կավելացնենք խմորին, կխառնենք, կթողնենք եւս 2-3 ժամ։ Դրանից հետո կավելացնենք աղը, համեմունքները, նորից կխառնենք, կթողնենք եւս 4 ժամ, որից հետո նորից կխառնենք եւ կդլցնենք արդեն ճուկունից կաթսայի մեջ, այդ ժամանակ արդեն 8 ժամ կամ նույնիսկ 9 ժամ մնալուց հետո կթխենք։ Խմորը արդեն բավականին լավ վիճակում է, իսկ նայեք, թե որքան է հասունացել, գրեթե եռակի անգամ բարձրացել է մեր թթխմորը, երևում է։ Հիմա ավելացնում ենք թթխմորը խմորին։ Կթալը մի թեթև թռչեք։ Կրկին ծածկում ենք սրբիչով եւ դնում ենք եւս 3 ժամ, որից հետո կավելացնենք աղն ու համեմունքները։ Անցավ նախատեսվածից ավելի շատ, նախատեսում էի 2-3 ժամ սպասել, բայց մի 5-6 ժամ անցավ, ահագին հասունացել է, հիմա արդեն ավելացնում ենք աղը, ինչպես ասացի, 1 ճաշի գթալ աղ եւ 1 ճաշի գթալ համեմունքները։ Ու լավ խառնում ենք։ Խառնելուց հետո թողնելու ենք արդեն շատ ավելի երկար, առնվազն 5-6 ժամ, եթե ցանկանում եք 3 ժամ հետո կարող եք մի հատ էլ խառնել, թողնել եւս 3-4 ժամ։ Հիմա երբ որ արդեն աղնել եւ համեմունքն էլ լցված է, հաջորդ этаպը, երբ որ պետք է լցնենք կաթսայի մեջ, որպեսզի հասունանա եւ արդեն եփենք, այդ ժամանակ արդեն առնվազն 8 ժամ պետք է մնա։ Մենք դրան դեռ կհասնենք, կանենք, բայց մոտավոր ես ասեմ, ինչպես եմ ես անում, գուցե դա ձեզ օգնի,
Երբ որ հացս արդեն մնում է 1/4, ես այդ օրը առավոտյան սկսում եմ process-ը, այսինքն թթխմորն եմ վերակենդանացնում, կերակրում, խմորն եմ դնում ավտոլիզի եւ այլն։ Եվ հետո օրվա ընթացքում մնացած այս բոլոր գործողությունները քիչ-քիչ անելով ըստ էության հասնում է երեկոյան ժամը մոտավորապես 10-ին 11-ին լցնում եմ կաթսայի մեջ, արդեն վերջին էտապն է, լցնում եմ կաթսայի մեջ, թողնում եմ եւ առավոտ շուտ արդեն դնում եմ թխվելու։ Ըստ էության ստացվում է մոտ 24 ժամ պետք է գալիս այս խմորը հասունացնելու եւ պատրաստելու համար։ Թթխմորով հացը այո երկար է տևում, երկարատև process է, բայց արդյունքը իրեն լի գերազանցում է։ Ահա, հիմա ծածկում ենք եւ դնում ենք էլի մի 5-6 ժամով, եթե ժամանակ ունենամ 3 ժամ հետո մի հատ էլ կխառնեմ, եթե չէ 5-6 ժամ հետո արդեն կլցնեմ միանգամից կաթսայի մեջ։ Անցավ 4 ժամ, լավ բարձրացել է մեր խմորը, եւս 2 ժամ անցել էր, սա հաջորդ 4 ժամն է, այսպես ասեմ։ Հիմա մի հատ էլ խառնում ենք եւ արդեն լցնենք կաթսայի մեջ։ Վերցնում ենք պարտադիր չուգունի կաթսա։ Եթե չունեք չուգունի կաթսա, ուղղակի չգիտեմ ինչ առաջարկեմ ուրիշ, շատ ծանր այսպիսի կաթսա է պետք։ Իմը կափարիչով է, ինչը շատ հարմար է։ Կաթսայի հատակին լցնում ենք մի փոքր կամ ալյուր լցրեք կամ մանրաձավար։ Ես լցնում եմ եգիպտացորենի խոշոր աղացած ալյուր, որի վրա լցնում ենք մեր խմորը։ Այս խմորի մեջ կարող եք նաև արևածաղիկի եւ դդումի սերմեր անել, շատ համեղ է ստացվում, այս անգամ ուղղակի չունեի չարեցի, բայց սովորաբար անում եմ։ Լավ թրջում եք ձեր ձեռքը, ձեռքով, թաց ձեռքով, այսպես ծեծում եք, բերում եք հարթ տեսքի, որից հետո մատերով վրան այսպիսի անցքեր եք անում, որտեղ ինքը շատ փափուկ խմոր է, չեք կարող դանակով կտրել, ինչպես այլ պարագայում են անում։ Այսպիսի անցքեր եք անում, տեսեք թե որքան ցածր է։ Եվ փակում եք կափարիչով ու դնում արդեն, ինչպես ասեցի, 8 ժամ, 10 ժամ, նույնիսկ 12 ժամ կարող եք թողնել սենյակային ջերմաստիճանում, որից հետո դնելու եք ջեռոցը։ Ահա, տեսեք թե որքան է բարձրացել հացը, արդեն ամբողջությամբ պատրաստ է ջեռոցը դրվելուն։ Կափարիչը փակում ենք, ջեռոցը տաքացել է 250 աստիճան։ Այսպես փակ կափարիչով դնում ենք ջեռոցը 250 աստիճանի տակ 20 րոպեով։ 20 րոպեից կափարիչը հանում ենք, ջերմաստիճանը իջեցնում ենք 200 աստիճան եւ թողնում ենք եւս 45 րոպե, որից հետո անջատում ենք, 2-3 ժամ հետո նոր հանում ենք։ Եվ այսպես մոտավորապես 1 ժամ 10 րոպե ջեռոցում եփվելուց եւ 2-2.5 ժամ մնալուց հետո հացը հանել ենք, այսպիսի հրապուրիչ տեսք ունի, բույրն էլ շատ գայթակղիչ է։ Հիմա հանենք կաթսայի միջից, դեռ տաք է, իհարկե այսքան տաք չի կարելի հացը ուտել։ Ահա եւ պատրաստ է մեր հացը, հենց նոր կտրեցի, բույրը տարածվել է ամբողջ տնով մեկ, շատ համեղ, շատ բուրավետ եւ մանավանդ շատ օգտակար հաց է։